Պետրոս, ես քեզնից գոհ եմ, ախպեր։ Դու լրիվ քեզ արդարացնում ես, այս ոնց որ զակազով ինչ ասում եմ, էդ էլ բերում ես։ Բայց հերիք հա, այս մատաղացու գառներից բեր անցնենք, եթե կարաս, մի հատ խնդրում եմ հաջորդիվ մի հատ կրճոնյան էլի։ Էդի որ բերես, չէ, Պետրոս, որ դու ստե մի հատ կրճոնյան բերես, չէ, ուրեմն քեզ իմացի մի հատ Բենթլի է հասնում։ Ես կմիջնորդեմ հմեկին, որ քեզ մի հատ Բենթլի տան։ Կամ էլ հենց Կրճոնյանին կասենք, թող ինքն էլ Բենթլիով գա, Բենթլին թողնի քեզ, արաբայով գնա։ Նշի մոտդ, էլի, որպես այդքան բան արել ես, էդ էլ արա։ Լսի, դու Բալթյան երկրների թեմի առաջնորդն ես, չէ՞։ Բալթյան երկրները ուր են, դու ուր ես։ Մի հատ ինձ կարաս ասես։ Էս ինչ ես եկել էստե հյուրախաղերի։ Բալթյան երկրներն են Լիտվան, Լատվիան, Էստոնիան։ Բայց դու եթում ես ման ես գալի առաջին լրատվական Սիվիկ Հմեկ։ Կարող է խառնել ես դու։ Կարող է Բալթիկ ծովը խառնել ես Սևանա լճի հետ, կամ вообще Կասպից։ Դու կարող է քեզ Ալաշուքյուր Փաշազադեն արդեն նշանակել է Կասպյան երկրների թեմի առաջնորդ։ Ինձ թվում է այդ է էլի, Պետրոս։ Թե մի ղալաթ ես արել, սեկտդ փախկել են, եկել ես թե չես կարող էտաս, գեներալ Մանվելն էլ չկա, որ ախպերդ զանգի, միջնորդի, այդ խնդիրները լուծեն։ Էլի մի ղալաթ արել ես, հա, դու հերթական անգամ։ Բան չի չես գնում դու քո ծառայության վայր։ Էդ ինչ գաստրոլների ես եկել մնացել էստե։ Հա, Պետրոս։ Էսի որ գնացել էր Մեհրաբյան Ռուբոյի հետ հարցազրույցի, խաչակնքվում էր, որ Աստված իրան շնորհ ա տվել, որ ինքը Մեհրաբյան Ռուբոյին հարցազրույց տա։ Դե մտա խաչակնքվի, եկել ես Պետրոսի մոտ, մտա ասա թող խաչակնքվի։ Ապրես։ Բայց խաչակնքվելս դե քիչ է։ Եթե դու Մեհրաբյան Ռուբոյի մոտ մենակ խաչակնքվում ես, Պետրոսին դրա հետ չհամեմատես, ուրեմն ստե դու պետք է չոքես։ Պետրոս ասա թող չոքի։ Չոքի։ Պետրոսի մոտ ես եկել, այս սրբազնագույն մարդու մոտ չոքի։ Եթե չչոքես, մեկը այս քեզ չոքացնելու եմ բարոյապես։ Հա, Պետրոս, մշակեմ մի հատ սրան։ Դե դավայ։ Մեկնարկը տու։